մերին շորժայի հատվածն որտեղ արդյոք 15 կիլոմետր միջդիրքային բաստարացներ նույնիսկ նկատեցեք որ նշված կարտեզի վրա հակամեր յուրային հստորաբաժանների կողմից մարտական դիրքեր չեն եղել Հենց այդ պատճառով էս Մեղադրանքի 2021 թվականի մայիսի 12-ին Ադրբեջանը կարողացել օկուպացնել Հայաստանի Իքնիշխան տարածքի մի հատվածը։ Խոսկո Գեղարքունիքի վրա ադրբեջանական հարցակման մասին է, որը չկանխելու համար մեղադրվողը բարձրաստիճան սպա է՝ գեներալ-մայոր Արայք Հարությունյանը։ Գործով նոր մեղադրյալն էլ կա՝ Զորամասի հրամանատար Գնդապետ Վիգեն Սիմոնյանը։ Գործը քննող քննիչի Խոսկով 44-օրյա պատերազմից հետո նոեմբերին երկրորդ բանակային կորպուսը բնագից են զ բանգից ամբողջ երկայնքով Այնքան մարտական դիրքեր են տեղակայվել, որի արդյունքում ամբողջությամ կարողացել ենք վերահսկել հակառակորդի մարտական դիրքերը, թե՞ մահակառակորդի շարժը, ինչպես նաև վերահսկել ենք հակառակորդի թիկունքը։ Սակայն դեկտեմբեր ամսվա վերջին բանակային կորպուսի հերամանատարի գրավոր հրամանով նշված մարտական դիրքերի մեծ քանակությունը հանվել է եւ շատ քիչ քանակության մարտական դիրքեր են մնացել եւ վերահսկել շփման գիծը։ Բայց ըստ քնիչի յուրային ճարաբաժանումները չեն վերահսկել հակառակորդի մարտական դիրքերը։ Նշված ժամանակահատվածում Հակառակորդը տեղադրել է 20 մարտական դիրք՝ մոտ թվով, ինչի հանգամանքի մասին տեղեկ այն ել զորամասը, զորամասի վերադաս հրամանատարությունը, ինչպես նաև երկրորդ մանական կորպոսի հրամանատարությունը, քանի որ օպերատիվ հետախուզական տեղեկալների համաձայն ամբողջությամբ զեկուցվել է հակառակորդի շարժի մասին։ Արդյունքում նախապես ծրագրված եւ պլանավորված ագրեսիայի ակտը իրականացվել Ղեգարքունիքի վարտենից համանքի Վերին Շորժա, Նորաբակ բնակավայրերի եւ Գուտ բնակավայրերին հարող հայ-ադրբեջանական շփմանգծի համապատասխանաբար 15.7 եւ 4 կիլոմետր տարածքների զահմանագծի ուղությամբ։ Հակառակորդը անարգել, առանց որևէ դիմադրության հանդիպելու հատել է շփմանգծը, ներխուժել է Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք, ինչի արդյունքում նույնիսկ Ա բանական կորպուսի զին ցարայողները տեղի են եղել, այլ տվյալ տարածքում հովիվնա զանգարել 102 եւ տեղեկացրել ռշված դեպքի մասին։ Հովիվի ահա զանգից հետո թեև համապատասխան միջոցառումներ են ձեռնարկվել հակառակորդի առաջ խաղացումը կանխելու համար, սակայն ապարտյուն։ Հակառակորդը զբաղեցրել է Գերիշ խող տարածք եւ մարտական հերթապահությունն իրականացրել արդեն Հայաստանի սուվենն տարածքում։ Աս մեծադրանքի Արայքարությունյանն ապրիլին միջև ադրբեջանական ներխուժումը հրամայել է ժամանակին համված ժամանակավոր չ պահվող մարտական դիրքերը վերաբացել եւ իրականացնել մարտական հերթապահություն։ Սակայն նշված հրամանը ընդհանրապես չի կատարվում զորամասի հրամանատարի կողմից, ինչպես նաեւ որովը վերահսկողություն չի իրականացվում երկրորդ բանակային կորպուսի հրամանատարի կողմից, իր կոմիստերบัติ հրամանը չկատարելու։ Իսկ քնիչի եթե կատարվեն հրամանի բոլոր պահանջները, հնարավոր կլիներ խուսափել հակառակորդիներ խոշումից։ Հարցակնվել են բազմաթի վանձիկ կատարվել են մեծալծավալ հարգราวներ, մեծալծավալ գախնի փաստաթղթերի զննություններ, որոնցով հիմնավորվել է Արայիկ Հարությունի եւ Վիկենս Սիմոնյանի կողմից կատարված ահցանքը Այսպիսով, այս պիսով Մեծադրանքի գեներալ-մայոր Արայք Հարությունյանն ու գնդապետ Վիգեն Սիմոնյանը խախտել են Հայաստանի վրա անակնկալ հարձակումը ժամանակին հայտնաբերելու մարտական հերթապահության կանոնները։ Երկուսն էլ կարանավորված են։ Գործի նախաքանությունն ավարտվել է եւ ուղարկվել դատարան։ Մեծադրյալները, ըստ ապշպանների, մեծադրանքի չեն ընդունում եւ անհիմն են ворակում։ Պաշտպաններն ասացին, մեծադրանքի հիմնավորումերին կանդրադառնան դատական իստերից հետո։ 2021 թվականի մայիսյան ներխուժումից ավելի քան 2 տարի անց ադրբեջանցիները մ նույն դիրքերում հայաստանի ինքնիշխան տարածքում տաթև խաչատրյան արման թովմասյան լուրեր